մամաս լիպանան ծնած է, պապաս սուրիա ծնած է, պատերազմը երբ որ եղավ, մամաս 6 տարեկանից Թորոնտո եկավ, պապաս ակայժմ 15-16 տարեկանին ինքնա Թորոնտո գնաց, որտեղ իր լույս ծանոթացան եւ բա մենք քույրս եւ ես ծնվեցանք։ Birthright-ը որ թիմեցի, ադի էր ամենեն կարևոր մասը, ոչ միայն քալի եւ տուրիստի բես 4 ամիս հոս ապրիմ, բայց այսինքն իսկական ապրիմ հոս եւ լավ էր ինձ համար, եւ կարևոր էր ինձ համար, որ կորձս օգներ ինձ, եւ այսինքն ուժովը լավ, որ փամը գնեմ գոր, որ մեգուն կօգնեմ գոր, մեգուն կյանքը պիտի թյուրացնենք, եւ ադի ինձ համար ամենն կարևորն է։ Ես համալսարան ավարտեցի, պրոգրամիս անունը Urban and Regional Planning է, այսինքն կառավարական կորձ է, որ մենք policy կգրենք ու գստիբենք, որ շինարարների ադոնց հետևին, եւ environmental մասին։ So հիմա որ CRRC-ին համարգ աշխատում գոր ճիշտ ադի է, լացուն policy եւ research կա որ գնենք գոր, եւ շատ ուրախ եմ ես։ Ստեղծված էր, որ research ունենք Գյումրի եւ Վանաձորի մասին, 4 թեմայի մասին, transportation, waste management, environmental եւ local like urban governance, որ տեսնանք ով որ հոնգաբրի ինչ իրենք կգարձեն բետկունին, ինչ կսիրեն, ինչ որ չեն սիրեր, եւ նայք ինչ սև կրնանք իրենց օգնել, ինչ սև կարող ենք փող իրենց ղրկել, որ ավելի լավ ծեվի աս 4 թեմայի մեջ ապրին ու կրնան քյուղը լավ եւ քաղաքը լավը լավ։ Շատ բախտուն եմ, որ իսկական լավ շփում եմ եւ գսիրեմ գործագիտներս, ու անշուշտ եթե որ հարցում ունիմ կամ բան չեմ հասկանար, problem չէ իրենց համար, ավելի ժամանակ կարեն ինձ կփածադրեն, so լավ հանգիստ եղե աշխատելու, սիրեմ շատ։ Եվ այն ինձ համար անշուշտ լավ բան է, գրնամ գոր, you know, նոր երկիր եմ, նոր ընկերներ կցանոթանամ գոր, եւ նոր բաներ գնեմ գոր, որ Կանադա չեմ գրնալը, so ինձ համար լավ է, սիրիս համար լավ է, եւ հուսամ Հայաստանի համար լավ է։ Ամենն զարմանալի բանը ինձ համար է, որ ջամփուն քանես թե ես Կանադայից շատ նորմալ բան է գժմտած կարու, ոստիղը որ մարտիները ջմտան, իրենք ինձ շատ confused ես կնային, այսինքն ասած դրիկ աղջիկը հետո շփվում ինչ կա, կամ երբ որ ջամփուն որան քանեմ եւ երաշխիքը դիկնեմ, որ ես այն ինձ կպարեմ գոր, դիտեմ որ ասի նորմալ բան չի, ինձ համար բան շատ նորմալ է։ Կանադայի մեջ միշտ ամեն ինչ արագ է, պետք է ճիշտ այդ ռոպեն վերջանա, հոստեղը ամեն ինչ հանգիստ, այսինքն որ նեղություն չի քաշես, ավելի գործի բան գսկաս երբ որ Թորոնտո ես, հոստեղը ասում ավելի գյանք, ավելի գյանք կվայելես Կաբրիս։ Հարցնես նա ամեն սիրած բանս Հայաստանի մասին ինչ է, ճաշն է, հաստատ, հաստատ, ուր որ գուզես կնամ արևմտահայերեն, արևելահայերեն ճաշ գտնալ, որ like համեղ է, այսինքն ուզես մեծ մայթունի երթալ, օքեյ, գերտա սոլ քիչեն, ոնեղեն աբուր մգարնես։ Եվա կարող ես գրիվ ունենաս ընկերներով, թե դա էսի ամենն համեր լեղ մեջունն է, չէ, էսի, հետո գերտա սու գտես, կփորձես։ Հայաստանս հայրենիքս է, իմ տունս է միշտ։ Ինձ համար պետասի տունը, ես հայ եմ, ամեն անգամ մարտիներ հարցնեն ինձ ուրտեղ ես կամ ինչ ես, ես կանադացի չեմ ասել, ես հայ եմ, որովհետև ես հայ եմ։ Հարցուն չէր, որ պիտի կամ չի կամ, միան հարցումներ յետ պիտի կամ։